Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիան փակվելու է, միացվելու է մեկ այլ բուհի, թե օպտիմալացվելու է։ Այս թեմայով վաղ առավոտից աղմուկոտ քննարկումներ են ծավալվել թե սոցիալական հարթակներում, թե բարձրագույն ուսումնական երաժշտանոցում։ Կոնսերվատորիայի խոշորացման մասին առաջինը գրել է դասախոս Աննա Պողոսյանը, նրա տվյալով կոնսերվատորիայի տեղում հյուրանոց է կառուցվելու։ Սա ազգային աղետի հերթական մի արարն է, որն արժանանում է ազգի լուր համաձայնության, իսկ իրականում հանգեցնում վերջնական ինքնասպանության։ Կոնսերվատորիայի շենքը հատուկ կառուցված է երաժշտական արվեստ ուսուցանելու համար, գրել է օպերային երգչուհին։ Դասախոս Գայանե Հովանեսյանը ուսանողներից է տեղեկացել կոնսերվատորիայի օպտիմալացման լուրերի մասին։ Հուսահատված է, բայց չի հավատում, թե պետությունն իսկապես կգնա նման խիզախության։ Շփոթված, զարմացած, հուսահատված, չիմանալով ինչ անեն, ոնց անեն, ինձ են հարցնում, ես ինքս տեղյակ չեմ, ես համարում եմ ընդհանրապես։ Միշտ եղել այնպես, որ մշակութային կենտրոնները եւ ընդհանրապես են ինչ որ կապված է մշակույթի հետ, պետք է լինի քաղաքի կենտրոնում։ Մանավանդ, որ թատրոններ են, օպերայա, ֆիլհարմոնիան, դահլիճները, ամեն ինչը գտնվում է այդտեղ։ Եվ ուսանողությունը, մանավանդ արվեստի բուհերի ուսանողները, այստեղ միայն կոնսերվատորիայի հարցը չի։ Պետք է հնարավորություն ունենան հաճախել, լինել փորձերին, և բացի դրանից միակ բուհը երաժշտական, ունենալով այդպիսի պատմություն, ունենալով հռչակավոր անուններ, հիմա դրվում է այդ հարցը։ Կոնսերվատորիայի ապամոնտաժումը Գայանե Հովանեսյանի համոզմամբ աղետալի հետևանքներ է ունենալու ազգային մշակույթի համար։ Համարենք, որ ամեն ինչը վարի է գնալու, սկսած մշակույթից, վերջացրած ամեն ինչով։ Կոնսերվատորիայի ռեկտորատը նույնպես դեմ է բուհերի օպտիմալացման և խոշորացման ծրագրին։ Ղեկավարությունը հասկանում և կիսում է երաժշտական համայնքի վրդովմունքն ու անկեղծ մտահոգությունները Հայաստանի միակ մասնագիտական երաժշտական բարձրագույն հաստատության ապագայի վերաբերյալ, նշվել է ռեկտորատի հայտարարությունում։ Բարձրագույն կրթության և գիտության կոմիտեի նախագահ Սարգիս Հայոցյանը բացառում է կոնսերվատորիան փակելը։ Ինչ վերաբերում է կոնսերվատորիայի տեղափոխմանը, Հայոցյանը նշել է, երբ ակադեմիական քաղաքում արդեն պատրաստ կլինի նոր կոնսերվատորիան, այդ ժամանակ կել ենթադրվում է գործունեությունը կշարունակվի այնտեղ։ Կոնսերվատորիան, եթե մտահոգություն ունենա, որ իրանք նաև իրանց բեմից են ոնց որ կտրվում Հերվանում, իրականում ընդեղ էլ ա բեմ լինելու, ընդեղ լինել ա ոչ միայն մի մեծ բեմ, ընդեղ լինել ա փոքրիկ նաև փորձարական բեմեր, այսինքն ինքը մշակութային մի հատ, չգիտեմ, բանի կամպուսի սերտակոչում, հա, ճարտարապետները նախագծում են, այդ կամպուսի սրտում լինել են մի շարք մշակութային, նաև տեղամասեր, հա, լերինը, այսքան տարբեր տեսակի անցոր ընցելի իրանց դրսևորման, իրանց աշխատանքի և այլնի տեղերը լինելու են։ Բուհերի և գիտական կենտրոնների փակման շորջ սոցիալական աղմուկը պայթել էր մի քանի օր առաջ, երբ ժողովուրդ պարբերականը գրել էր, որ հայտնի է դարձել այն հինգ ուղղության ամբողջական ցանկը, որի շրջանակում իրականացվելու է բուհերի օպտիմալացման և խոշորացման ծրագիրը։ Թերթը գրել էր, որ Հայաստանում կլինի բուհական կրթության հինգ ուղղություն՝ արվեստներ, կրթական, բժշկական, դասական և տեխնոլոգիաներ։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը խնդրի առնչությամբ պարզաբանում է տարածել, ըստ որի հյուրընկալումներ են եղել և որ ցանկն աշխատանքային խմբերում ընդգրկված կազմակերպությունների վերաբերյալ է։ Ներկայացվել են այն վեց ուղղությունները, որոնց շուրջ նախատեսվում է կազմակերպել խոշորացման գործընթացը։ Ստացվել են առաջարկներ, որոնց հիման վրա նախապես հայտարարված ուղղություններով ձևավորվել են աշխատանքային խմբերի նախնական կազմերը, նշվում է պարզաբանման մեջ։ Ըստ գերատեսչության ակադեմիական քաղաքի հայեցակարգով նախատեսվում է վեց կլաստեր՝ դասական, բժշկական, տեխնոլոգիական, կրթական, արվեստների և սպայական։ Մինչև այդ պարբերաբար քննարկված կառավարության ծրագրերով նախատեսվում է ակադեմիական քաղաք տեղափոխել բուհերն ու գիտական համալսարանները, դրանք հավաքելով մեկ հարթակում։ Նախագիծը ոլորտի բազմաթիվ մասնագետների դժգոհությունն է առաջացրել։